Armenia bomba ya. Բոմբ է կյանքը Հայաստանում հնդիկ միգրանտների համար։ Bomba ya, bomba. Ավելի լավ կյանք չտեսած հնդիկները չեն նեղվում Երևանում խոնավ ու բորբոսած խավարասերներով լցված նկուղներում ապրելուց։ Հայաստանը աշխատատեղ է հնդիկների, բանգլադեշցիների, պակիստանցիների համար։ Այստեղ աշխատած փողը փող է նրանց երկրներում։ Ծայրահեղ հարուստների ու ծայրահեղ աղքատների երկիր Հնդկաստանում շատերն անգամ տուն չունեն։ Գիշերում են բաց երկնքի տակ։ Դեռ կաստաներով ապրող Հնդկաստանի բնակչության գրեթե 20%-ը ծայրահեղ աղքատ է։ Կուշտ փորով Հնդկաստանում ամեն օր չէ, որ քնում էին։ One day, 8000. 8000 դրամ եմ օրական ստանում։ Ոչ շատ է, ոչ քիչ։ Լավ է։ I take money. Փողը ստանում եմ, ուղարկում Հնդկաստան։ Իմ ընտանիքը լավ է այնտեղ։ Երևանում մի օրվա եկամուտը վաստակելու համար Հնդկաստանում պետք է մեկ շաբաթ չարչարվեր Սանդիփը։ Օրական 8, 9, 10 հազար դրամը, որ ստանում են հնդիկ տղաները բանվորություն անելով, հերիք է, որ աշխատածի հալալ կեսը ուղարկեն ընտանիքին, մյուս կեսով այս հյուղակների 30-40 հազար դրամ վարձը տան, սոված չքնեն։ Աշխատատեղերի բացարձակ ռեկորդ գրանցող Հայաստանում 810 հազարից ավելի գրանցված աշխատատեղ է եղել այս տարի հոկտեմբերին։ Հպարտությամբ հայտարարել է Հայաստանի վարչապետը, անգամ չակնարկելով այդ հաստիկների աշխատավարձը։ Հա, մեր մոտ